Կազմակերպված հանցավորության եւ կոռուպցիայի լուսաբանման միջազգային լրագրողական կազմակերպության հետաքննությունը բացահայտել է, թե Ադրբեջանում ինչպիսի սարսափելի պայմաններում են աշխատում եւ ապրում արտասահմանցի աշխատողները։ Միջազգային լրագրողական խմբի հետաքննության զեկույցը կոչվում է «Ստրուկներ հանուն զարգացման», ուր նշված է, որ Բալկանյան երկրներից աշխատողները Ադրբեջան են եկել «Սերբազ» ընկերության միջոցով, որը պատկանում է Ադրբեջանի սպորտի եւ երիտասարդության հարցերով նախարար Ազատ Ռազիմովի կնոջը եւ նրանց բիզնես գործընկերոջը։ Նախարարությունը մասնավոր այդ ընկերության հետ 54 միլիոն մանաթի պայմանագիր է կնքել շինարարական ծրագրեր իրականացնելու համար։ Նախարար Ռագիմովը, նրա կինը Զուլֆիան եւ նրանց բիզնես գործընկերը հրաժարվել են պատասխանել հետաքննությունը իրականացնող լրագրողների հարցերին։ Միջազգային լրագրողական կազմակերպության համահիմնադիր Դրյու Սալիվանը Ամերիկայի Ձայնին ասել է, որ երբ ձեզ մեղադրում են ինչ-որ լուրջ գործով, դուք դա հերքում եք, բայց Ադրբեջանում նրանք նույնիսկ չեն ցանկանում պատասխանել ձեզ։ Սերբազ ընկերության միջոցով Բաքվում շինարարության վրա որոշ ժամանակ աշխատած Սերբ Սեուդին Զոլետիչը ասել է, թե մտքովն անգամ չէր անցնի, որ 21-րդ դարում կյանքը կարող է այդքան դաժան, այդքան անարդարացի լինել մարդկանց հանդեպ։ Նրա պատմելով, սկզբում նույնիսկ շատ ոգևորվել է, երբ առաջին անգամ լսել է Սերբազի պայմանների մասին, ընկերությունը նրան առաջարկել է 1 ժամի համար $5-8, ինչը նրան հրապուրիչ է թվացել, բայց ժամանել Բաքու քիչ անց հասկացել է, որ իրականում ամեն ինչ այլ է։ Բաքվի օդանավակայանում նրան եւ իր հետ եկած մյուս մարդկանց դիմավորել են եւ տեղում վերցրել բոլորի անձնագրերը։ Նա պատմել է, թե ինչ ծանր պայմաններում են իրենց պահել եւ աշխատացրել։ Յուրաքանչյուր օր աշխատանքը սկսվել է վաղ առավոտյան ժամը 5-ին, ավարտվել երեկոյան 9-ին։ Աշխատողներին սև հաց են տվել ձու եւ երշիկ։ Շատերը խիստ նիհարել են, նրանք ասես համակենտրոնացման ճամբարում լինեին, նկարագրել է Զոլետիչը, որի ասելով մի քանի աշխատողներ մահացել են, ոմանք ծեծի ենթարկվել։ Նրանց քիչ վճարելու համար ադրբեջանցի գործատունները աներևակայելի տուգանքներ են սահմանել եւ գումարները կտրել աշխատավարձից։ Անկողինը չհավաքելու համար $50, աշխատանքի ընթացքում նստելու համար $100, ալկոհոլ օգտագործելու համար $500, 100-ից ավելի մարդկանց պահել են մի մեծ տան մեջ, որտեղ ընդամենը 2 լողասենյակ կար։ Որոշ ժամանակ անց նրանց քաղցը անմխիթար վիճակը սկսել է գրավել շրջակայքում գտնվողների ուշադրությունը։ Առաջինը ուշադրություն է դարձրել շինարարական հրապարակին մոտ գտնվող սիգարետներ եւ սնունդ վաճառող փոքր խանութի աշխատողը։ Նա դիմել է ոչ կառավարական կազմակերպությունների, մասնավորապես ադրբեջանական միգրացիոն կենտրոնին, որի ղեկավարը նախկին ոստիկան Ալովսադ Ալիևն է։ Վերջինս աշխատողներին հանդիպելուց հետո կապ է հաստատել Ազատություն ռադիոկայանի հետ եւ շինհրապարակ գնացել նկարահանումներ կատարելու համար։ Միջազգային լրագրողական կազմակերպության համահիմնադիր Դրյու Սալիվանը ասել է, թե Ալովսադ Ալիևին սպառնացել են եւ նա ստիպված լքել է Ադրբեջանը։ Երբ արդեն աստիճանաբար տարածվել են Ադրբեջանում եվրոպացի աշխատողներին շահագործելու մասին լուրերը, Սերբազը սկսել է նրանց հետ ուղարկել իրենց երկրները, բայց շատ քիչ է վճարել։ Տուն վերադառնալով նրանք պատմել են Ադրբեջանում իրենց նկատմամբ կիրառված դաժան վերաբերմունքի մասին։ Մարդկային տրաֆիկինգի դեմ պայքարող սերբական Աստրա կազմակերպությունը հանդիպել է նրան, ցուցմունքներ վերցրել եւ այդ նյութերի հիման վրա Սերբիայի դատախազությունը ձերբակալել է Սերբազի տեղական 13 ներկայացուցիչներին։ Ադրբեջանում Ալովսադ Ալիևի ոչ կառավարական կազմակերպությունը Սերբազի աշխատակիցների անունից հայց է ներկայացրել դատարան ձգձգված աշխատավարձերը վճարելու եւ բարոյական վնասի դիմաց փոխհատուցում հատկացնելու համար։ Սակայն Սերբազը պնդել է, որ աշխատակիցները սկզբնական պայմանագիրը կանքել են ոչ թե իրենց, այլ Բրիտանիայում գրանցված մի ընկերության հետ, ուստի Ադրբեջանի աշխատանքային օրենսդրությունը հնարավոր չէ կիրառել։ Դատարանը հիմք ընդունելով այդ պարզաբանումը Սերբազի դեմ հայցը մերժել է։
Սեուդին Զոլետիչի եւ մյուսների վերջին հույսը մնացել է մարդու իրավունքների եվրոպական դատարանը, որի վճիռը ակնկալվում է այս տարվա ընթացքում։ Դրյու Սալիվանը ասել է, թե այս խնդիրը ցույց է տալիս, որ Ադրբեջանը կոռուպցիայի բարձր մակարդակ ունեցող երկրներից մեկն է, ընդ որում կոռուպցիա բարձր ատյաններում։ Դա տեղի է ունենում, երբ մի ընտանիք երկար ժամանակ մնում է իշխանության և կարծում է, թե երկիրն իրենց սեփական ֆեոդալական կալվածքն է, ասել է Սալիվանը։